Ես նույնպես ուզում եմ ողջունել եմ բոլոր ներկաներին, որոնք մասնակցում են մեր տարվա ամփոփիչ կոնֆերանսին, ինչպես մեր շարժման խորհրդի անդամներին, այդպես էլ հյուրերին, ովքեր այսօր եկել են, որպեսզի մենք միասնական ուրեմն այդ մտքերով, միասնական քննարկումով հասկանանք, թե մեր երկիրը ուր է գնում և մենք ինչ պետք է անենք, որպեսզի այն ընթացքը, այն նահանջողական ընթացքը, որը մենք ունենք, այդ նահանջողական ընթացքը չհասնի այն ամենավերջնակետին, որը մեզ համար կլինի ազգային կատաստրոֆա, ինչի մասին մենք բազմիցս զգուշացրել ենք մեր հայրենակիցներին և նաև տալիս ենք լուծում, որը որ մեր շարժումը տեսնում է Հայաստանը որպես երրորդ պետություն Ռուսաստան-Բելարուս միությանը անդամագրվելու, այսինքն միութենական պետությանը անդամագրվելու առումով։ Ես պետք է մի քանի ամփոփում կատարեմ, թե մենք ինչ ենք արել սկսած այս տարվա սկզբից, երբ որ մենք հիմնադրեցինք շարժումը և մինչև օրս։ Ինչպես հիշում եք, շարժումը հիմնադրվեց 2000 թվականի փետրվարի 6-ին, համագումարում ընտրվեցին գործադիր կոմիտե, շարժման խորհուրդ։ Տարվա ընթացքում գործադիր կոմիտեն մշտապես անցեր կացրել մի շարք նիստեր, խորհրդակցություններ, շարժման խորհուրդը նույնպես անցեր կացրել իր ուրեմն խորհրդակցությունները և նիստերը։ Շատ կարևոր են նաև այս վերջի նիստը, որը եղավ նոյեմբերի 26-ին և ընդունվեցին շարժման եռամսյա ծրագիրը, որը նախատեսում է մի շարք կետեր։ Մասնավորապես որոշվեց շարժման գաղափարախոսության հետագա զարգացումը, որ պետք է իրականացվի, և այստեղ մի քանի հոդվածներ եղան, մի քանի գաղափարներ եղան դրա հետ կապված, բայց ես կարևորում եմ մի միտք, որը որ իհայտ եկավ Չարենցավանում, երբ որ Չարենցավանում ձևավորվում էր ուրեմն խորհուրդ, Չարենցավանի, այդտեղ մեզ առաջարկեցին շատ հստակ սխեմատիկ ձևով ներկայացնել, թե որոնք են այն առավելություններ, որը կունենա Հայաստանի Հանրապետության քաղաքացին և Հայաստանի Հանրապետությունը, որպես պետություն ներգրավելով ուրեմն միութենական պետության մեջ, և ձևավորվեց 15 կետանոց ուրեմն այդ առաջարկը կամ դիմումը, և այդ 15 կետանոց դիմումի մեջ, որը հրապարակվեց իրավունք թերթում, կայքում, ուրեմն այդտեղ ներկայացվեցին այն 15 կարևորագույն առավելությունները, որոնք ստանա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, սկսած պաշտպանվածությունից, ազգային անվտանգությունից, երկրի ինքնիշխանությունը և երկրի տարածքային ամբողջականությունը պահպանումից, վերջացրած տնտեսական, սոցիալական, ազգագրական, մշակութային և այլ ուրեմն շատ կարևոր կետերով։ Այդպես որ ես բոլոր ներկաներին դիմում եմ, որ մենք պետք է միասնական ձևով զարգացնենք շարժման գաղափարախոսությունը, որպեսզի այն կարողանանք ներկայացնել մեր համակարգացիներին։ Այնուհետև ուրեմն շարժման կառուցվածքն է ձևավորվում, արդեն ստեղծվում, և ստեղծվում են հանձնաժողովներ, որոշում կայացվեց ստեղծել կրթության և երիտասարդության հարցերի հանձնաժողով, տնտեսական և սոցիալական հարցերի, Արցախի մշակույթի և հոգևոր հարցերի, իսկ դրանք ձևավորման փուլում են, երկու հանձնաժողով արդեն կարելի ասել ձևավորվել են, շարժման ուրեմն քաղաքական և գաղափարական հարցերի հանձնաժողովը մեր պարոն Հարությունյանն է ղեկավարում, որը որ մենք մեզ պատիվ է մեզ համար, և պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովը ղեկավարում պարոն Ամարյանը, որը նույնպես մեզ համար մեծ պատիվ է։ Ասեմ, որ մեր շարժման այդ տարվա ընթացքում ձևավորվեց շարժման կանանց խորհուրդը, այստեղ է Տիկին Հակոբյանը, Տիկին Ներսիսյանը, Տիկին Հակոբյանը ղեկավարում է շարժման խորհուրդը, և Տիկին Ներսիսյանը մեր շատ ակտիվ է, իսկ Նատալի Սաղյանը նույնպես ամենաակտիվ գործիչներից է մեր շարժման կանանց խորհուրդի, որը մեծ աշխատանք է կատարել, այսինքն այստեղ է Գայանե Հակոբյանը,
մեծ աշխատանք է կատարվել, որը ասենք կանանց շրջանում տարածվել է շարժման գաղափարախոսությունը, եւ ես հույս ունեմ, որ եկող տարի կանանց խորհուրդը էլ ավելի մեծ դերակատարում կունենա շարժման գործունեության մեջ։ Ասեմ, որ մեծ ուշադրություն է որոշել դարձնել շարժման մարզային շրջանային քաղաքային խորհուրդների ստեղծմանը, եւ արդեն իսկ ձևավորվել են Չարենցավանի, Արտաշատի կառույցները, ձևավորման փուլում են Գյումրին, Մարալիկը, Ջերմուկը, Մասիսը, Սիսյանը եւ այլն։ Եթե մենք ունենանք համապատասխան նաեւ ֆինանսական հնարավորություններ, մենք կբացենք շարժման շտաբներ, այսօր դրանք կան, բայց դրանք դեռ քիչ են, եւ ինչպես Ջերմուկ ասացի։ Ջերմուկ ասացի, ես նշեցի։ Եվ խոսքը նաև գնում է նաև լայն քարքարոշական աշխատանքի մասին։ Սա մեր առաջնային գործունեությունն է, եւ մենք դա անում ենք, իհարկե մեզ պետք են շատ ավելի շատ գրագետ դասախոսներ, ովքեր կամ քարոզիչներ, ովքեր կներկայացնեն իրականությունը ստեղծված իրավիճակի մասին, բայց նաև մենք արդեն ունենք հաջողություններ, եթե տարվա սկզբում, երբ որ մենք նոր էինք ներկայացնում շարժման, ուրեմն մեր առաջարկները, շատ մարդիկ այդպես զարմանքով կամ անսպասելի, ուրեմն իրենց համար անսպասելի էր մեր խոսքը, ապա այսօր, երբ որ մենք դրա մասին խոսում ենք, ապա շատ ավելի կոնստրուկտիվ եւ հետաքրքիր զրույցներ են տեղի ունենում, քննարկումներ բազմակողմանի, ինչը եւ մեր նպատակն է, որպեսզի մարդիկ բազմակողմանի քննարկումներ ունենանք եւ քննարկենք այդ բոլոր հարցերը։ Այս առումով կարևոր է նաեւ աջակցման միջոցառումների կազմակերպումը, այսինքն քաղաքական գործիչների ներգրավումը, վերլուծաբանների, գիտնականների, այդվում Ռուսաստանից, Բելարուսից ներգրավումը մեր քննարկումներին, ինչը շատ կարևոր է։ Աջակցությունը ԶԼՄ-ներում, ասեմ, որ արդեն շարժման գործունեության վերաբերյալ հրապարակվել են մի քանի տասնյակ հոդվածներ, հարցազրույցներ, ընդ որում հայերեն, ռուսերեն լեզվով, Հայաստանի եւ Ռուսաստանի ԶԼՄ-ներում, եւ որտեղ մանրամասն ներկայացվել է շարժման գաղափարախոսությունը եւ ընթացիկ գործունեությունը։ Մենք պետք է նախապատրաստենք շարժման երկրորդ համագումարին, հարգելի գործընկերներ, որովհետև շարժման երկրորդ համագումարը պետք է արդեն զարկ տա շարժման նոր ծավալման փուլին, եթե մենք համարենք, որ այս փուլը այս տարին մենք ձևավորման, հիմնադրման եւ ձևավորման, ապա փուլն է, ապա երկրորդ համագումարից հետո պետք է լինի շարժման լայն գործունեության եւ ուրեմն մեծ թափով աշխատանքների փուլ։ Այս առումով կարևոր են աջակցությունները լրատվամիջոցներում, սոցիալական ցանցերում, եւ պետք է ձեզ ասեմ, որ միջազգային հարաբերությունները նույնպես ակտիվորեն զարգացել են այս ընթացքում։ Մենք ունեցել ենք շնորհիվ նաեւ մեր շատ հարգելի, սիրելի գործընկեր Արամ Վիրենիչի հետ համագործակցության, ունեցել ենք մի շարք հանդիպումներ Ռուսաստանից եկած շատ հայտնի եւ պատվարժան քաղաքական գործիչների, վերլուծաբանների, քաղաքագետների, գիտնականների հետ։ Տարվա ընթացքում շարժումը կազմակերպել նաեւ փողոցային ակտիվության միջոցառումներ, ցույցեր, համերգներ, ինչը մենք որպես պրակտիկա պետք է շարունակենք։ Եվ շատ կարևորում եմ, որ տեղի ունեցել մի շարք այցեր, այդ թվում Արցախ, Սյունիք, Շիրակ, որի ընթացքում Արցախում մանավանդ եւ մենք ուրեմն մանրամասն քննարկել ենք ստեղծված իրավիճակը, եւ ասեմ, որ արցախցին նույնպես աջակցում է մեր գաղափարներին ամբողջությամբ, կարելի ասել Արցախում մեր գաղափարախոսությունը ունի համատարած եւ միամուր աջակցություն։